Ձեր կարծիքով եկեղեցու անդամը մեղք գործի ներման աղոթքի կարիք կա։ Իհարկե կա։ Ինչի՞ եկեղեցու անդամը վերին արտին ծորենն է, ինչ է, կամ եկեղեցու անդամը ինչո՞ւ է տարբերվում։ Եթե մեղք է գործում եկեղեցու անդամը եւ մեղքի մեջ ապրում է, այդ մեղքը իրենք հեռացնի Աստծուց։ Եթե ինքը չափաշխարի այդ մեղքի համար, ինքը դժոխ կգնա։ Ու այստեղ շատ նուր բանի կպանք։ Մարդիկ կա չեն հավատում, որ փրկությունը հնարավոր կորցնել։ Ես հավատում եմ։ Ես վախենում եմ փրկությունը, որ չկորցնեմ հանկարծ։ Սուրգիկն այն սովորացնում այդպես։ Ահով ու դողով գործածեցեք ձեր փրկությունը։ Այո, եկեղեցու անդամը, եթե մեղք է գործում, նա պետք է խոստովանի իր մեղքերը։ Նա պետք է զղջա և խոստովանություն ունենա։ Աստծո առաջ։ Խոստովանություն Աստծո առաջ։ Իր մեղքերը, եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ եւ արդարեն նա մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն անիրավությունից սրբելու։ Առաջի Հովանու 1:9-ը սա։ Դրա վերևի եւ ներքևի համարները 8 եւ 10 համարները ասում են, եթե ասենք, որ մեղք չենք գործում, ստախոս ենք անում նրան Աստծուն, ներքևը կամ հակառակ էսպես ասում է, եթե ասենք, որ մեղք չենք գործում, ստախոս ենք մենք եւ սուտ ենք խոսում, այսինքն բոլորը մեղք գործում են եւ ունեն իրենց կյանքում մեղքեր։ Բայց եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ եւ արդարեն նա մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն անիրավությունից սրբելու։ Այո, սիրելիներ, մենք պետք է աղոթենք եւ պետք է զղջանք եւ ապաշխարենք մեր գործած մեղքերի համար եւ պետք է կանգ առնենք, եւ եթե այնպիսի մի վիճակի ենք մենք հասե, հոգեոր մարդիկ, եկեղեցու անդամ այնպիսի մի իրավիճակի են հասել, որ իրենք մեղքի կապանք ունեն եւ գերի են դարձել մեղքին, դա ցավալի իրավիճակ է, բայց ոչ կործանարար, այսինքն չի կործանում մարդը, չի կործանվել դեռ, Աստված կարող է փրկել։ Ես դրա համար սիրում եմ իմ Աստծուն։ Հենց անմիջապես առաջի Հովանու ես անգիր հիշելով ասեցի առաջի Հովանու 1:9-ը, բայց եկեք ձեզ համար կարդամ նաև առաջի Հովանու 2:1-ը, կամ հենց 1-ից էլ կարդամ, հա, 1:8-ից, եթե ասենք մենք մեղք չունենք, ինքներս խափում ենք ու մեր մեջ ճշմարտություն չկա։ Եթե խոստովանենք մեր մեղքերը հավատարիմ եւ արդարեն նա մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն անիրավությունից ազատելու, ու՞մ մասին է սա խոսում։ Հոգեվորի մասին է խոսում։ Եթե ասենք, թե մեղք չենք գործում, ստա խոսենք ցույց տալիս նրան ու նրա խոսքը մեր մեջ չէ։ Առաջինը մենք ենք ստա խոս, երկրորդը Աստծուն ենք ստա խոսանում, եթե ասենք մեղք չունենք։ Այսինքն բոլորը կարող են ընկնել, բոլորը կարող են սայթակել ու բոլորը կարող են մեղք գործել։ Ինչ է նշանակում սա։ Մենք միշտ պետք է սրբանանք, սուրբ ավելի պետք է սրբանա։ Այդ գաղափարը, կարծիքը, գիտեք, ինչքան է խանգարել, որ երբ որ մարդիկ կարծում են եկեղեցու մարդիկ սուրբ են, երկնքից իջած, ոտերն էլ ամպոտա։ Իրանք, օ՜, ես ձեզ արժանի չեմ, եղբայրս, դուք սուրբ եք։ Այո, սուրբ են, որտեղ Աստված սրբացրել է։ Բայց իրենք նույն մարդիկ են, ինչ որ դու, ուղղակի իրենք ապաշխարած են, սուրբ հոգինես մեջ բնակվում է։ Իրենք մեղքը չեն սիրում եւ ատում են մեղքը։ Միգուցե երբեմն էլ գտնում են իրենց մեջ աշխարհասիրություններ, որը թշնամություն է ասոդեմ եւ սկսում են պայքարել դրա դեմ։ Այս սա է մեր տարբերությունը, որ մենք չենք հանդուրժում մեղքը, որ մենք մեղք չենք գործում, մենք մեղքի վրա իշխանություն ունենք։ Իսկ աշխարհում մեղքը մեզ վրա իշխանությունն է։ Իսկ հիմա մենք մեղքի վրա իշխանություն ունենք, բայց միևնույն ունենք ազատ կամք, կարող ենք մեղք գործել, կարող ենք չգործել։ Այս սա վատ Երբ որ մենք մեր ազատությունը օգտագործում ենք մեղք գործելու կամ չարություն անելու կամ Աստծու դեմ ըմբոստանալու։ Իսկ ազատ կամքով մենք կարող ենք ընտրել, ընտրում ենք Աստծուն ծառայել, Աստծուն փառավորել, Աստծուն պատվել, սուրբ լինել եւ սրբացնել նաեւ ուրիշներին։ Ուրեմն ես կարդացի առաջի Հովանու 1:8-10-ը եւ այդպես առաջին գլուխը վերջանում եմ, ես սկսում եմ երկրորդ գլուխը։ Որդիակներս, այս բաները ձեզ գրում եմ, Հովանես առաքյալն է ասում, այս բաները ձեզ գրում եմ, որպեսզի մեղք չգործեք։ Եթե մեկը մեղ գործելու լինի, հոր մոտ բարեխոս ունենք Հիսուս Քրիստոս արդարը, նա մեր մեղքերուն քավություն է եւ ոչ միայն մերիներին, հապա բոլոր աշխարհինն էլ։ Եթե նրա պատվիրանները պահենք, այն ժամանակ կիմանանք, թե ինձանի կա, կճանաչենք նրան, կճանաչենք։ Նա որ ասում է, թե ես նրան ճանաչեցի ու նրա պատվիրանները չի պահում, ստախոս է, ու նրա մեջ ճշմարտությունը չկա։ Ես չեմ ասում, Աստծո խոսքն ասում։ Այն որ քեզ ասեց ստախոս կամ նրան որ Աստծո պատվիրանները չի պահում, դա Աստվածաշունչն է ասում։ Առաջ Հովանու 2:4 խոսքներ դա։
Բայց նա որ նրա խոսքը կպահի, իրացնե, նրա մեջ կատարյալ է Աստծո սերը, ու դրանով ենք ճանաչում, թե նրա մեջ ենք, այսինքն Աստծո մեջ։ Նա որ ասում է, թե նրա մեջ է բնակվում, այնպես պետք է քայլի, ինչպես որ նա քայլեց։ Այս 6-րդ խոսքը շատ զորավոր խոսք է։ Հոգևոր մարդը իր կյանքում իր օրինակը դրել է Աստծուն, Հիսուս Քրիստոսին, եւ ինքը ապրում է։ Եվ իր համար կարևորը Հիսուսն է։ Մարդիկ ինչ կասեն, ինչ կմտածեն, ինչ կխորհեն եւ այլն, եւ այլն, իր համար կարևորը Հիսուսն է։ Եվ ինքը քայլում է Հիսուսի շավիղներով, ոչինչ։ Սայթակեցիր, ընկար, բարձրացիր։ Բարձրացիր։ Ու Հիսուսը քեզ կբարձրացնի։ Ինքը քեզ կտա եւս հնարավորություն նորից ապրես։ Արդարը թեև 7 անգամ էլ ընկնի, Աստված նրան կբարձրացնի։ Սատանայի սատերին մի հավատա ասելով, որ Սատանան շատ անգամներ ասում է, որ վերջ, ամեն բան ավարտվեց սրանով։ Ոչ, չի ավարտվել։ Ես պատկանում եմ Հիսուսին։ Եվ իմ մեղքերը գանված են Հիսուս Քրիստոսի հետ միասին խաչապայտի վրա։ Նա իմ մեղքերի գինը վճարել է։ Ես պետք է ապրեմ։ Ես պետք է ապրեմ։ Այո, ես սխալվեցի, այո, ես ընկա, այո, ես մեղք գործեցի, բայց ես ճանաչում եմ նրան, ու ես նորից ոտքի կկանգնեմ։ Եվ նրա շավիղներով, նրա ոտնահետքերով կսկսեմ քայլել նրա ճանապարով, սուրբ ճանապարով, աստվածային ճանապարով, փառք Աստծո։